Գյուղում դպրոցը չի կարող լինել ավելի պակաս որակի կրթություն տվող, քան քաղաքում դպրոցը։ Չպետք է լինի նման տարբերություն։ Չի կարող լինել ընտրություն տան, գյուղի եւ կրթության միջեւ, որ մարդը ստիպված լինի լավ կրթություն ստանա, անպայման գնա քաղաք։ Գյուղի դպրոցը այնպես պետք է զարգանա, այնպես պետք է ուժեղ լինի, որ տա այդ հնարավորությունը այստեղ։ Մեր երեխաները պետք է ունենան կրթություն ստանալու արդար պայմաններ։ Այնպես պետք է լինի, որ երեխան ինքը զգա, որ ունի բոլոր պայմանները առաջընթացի, որ իր առաջընթացը, անգամ եթե ծնողը չունի կարողություն, ինքը միևնույն է սովորելու դեպքում, ջանք գործադրելու դեպքում կյանքում ամեն ինչի հասնելու է։ Բոլոր պայմանները արդար են լինելու։ Մենք դրա համար ենք ասում, ամեն ինչ պետք է արդար լինի։ Արդարությունից է սկսվում ամեն ինչ։ Հավասար պայմաններով բոլորի համար։ Կապ չունի դու գումար ունես թե չունես։ Երեխան կա, սովորում է, տաղանդավոր է, բոլոր պայմանները պետք է պետությունը ստեղծի։ Դրա համար մեր պետական բուհերում կրթությունը պետք է լինի մեր քաղաքացիների համար անվճար։ Սա հաստատ եմ ասում։ Դա ամենակարևոր նախաձեռնություններից մեկն է։